Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ժողովուրդ ջան, շատ սիրելի, գիտեմ, որ այստեղ տարբեր տեղերից մարդիկ կան, Հայաստանի բոլոր գրեթե վայրերից, Սյունիքից սկսած, բայց հատկապես ուզում եմ մեր հյուրընկալ քաղաքին, մեր շատ սիրելի Վանաձորին ու վանաձորցիներին մեր գնահատանքն ու սերը հայտնել ոչ միայն հրապարակում գտնվողներին, այլև այս պատշգամբներից բոլոր նայողներին։ Ողջունեմ ձեզ։ Իմ մանկությունը ու պատանեկությունը Վանաձորում է անցել, նաև Գյումրի Վանաձոր ճանապարով, դիմաց թաղամասին, այստեղից չեմ կարող կողմնորոշել, որ կողմն է, այն կողմն է, չէ, դիմաց են, դիմացի այգին, մեծ այգին, բազումը, այներ այն կողմ, չէ, ես արդեն բանը կորցրել եմ ուղությունս, այն կողմնը, այդ դիմացի ճանապարհի մի հատ պուրի փուր կար, աղի փոչերով, ճիշտ եմ, չէ ասում, տեսար, ես պուրին եմ հիշում, լավաշը չեմ հիշում, և այս թաղերում է անցել, այսինքն Վանաձորը ինձ համար այն ժամանակ Կիրովականը, որ մուտք էին գործում, ինչպես միշտ ասում եմ, այդ դեղին ծուխը արդեն հեռվից տեսնում ենք այն կողմը, դեղին ծուխն էլ այն կողմը, դեղին ծուխը արդեն իսկ խոսում էր, որ մենք հասնում ենք Կիրովական, հիմա Վանաձոր, միևնույն ժամանակ այդ օրերին, երբ որ ավելի երիտասարդ, Նորայ, արիստը որ աշտիտակ են, չվախասնես մարդկանց, հա, այս բաննը, գերաշտական դաթարներնը, ավազակ տղա է այս տղեն, շատ, ուրեմն, ավելի ուշ շրջանին, երբ 88-ին մեր ազգային ազատագրական պայքարը սկսեց, այստեղ ամենաակտիվ ազգային ինքնորոշում միավորման կառույցներից մեկն էր Վանաձորում, շատ ակտիվ, և հետո անկախության բանակը, այստեղից շատ տղաներ զոհվեցին, շատ ընկերներ ունենք, որոնք վիրավորվեցին, նույնիսկ Նախիջևանում գերի ինքնողներ ենք ունեցել, վանաձորցիներ, և այսպես շարունակ, մինչև մեր այս օրերը, և այդ պատճառը Վանաձորը միշտ հարազատ է եղել, շատ հարազատ, շատ, թե որպես մանկության հիշողություններ, թե որպես պատանեկության, և թե որպես արդեն որոշ հասունության շրջանին ազգային ազատագրական մեր պայքարի ակունքներում լինելով։ Ավելորդը, որ ես սկսեմ երկարաբանել, թե մենք ինչ վիճակում ենք գտնվում, բոլորդ էլ շատ լավ գիտեք, և ես չեմ ուզում ծանրանալ դրա վրա, միայն և միայն կասեմ, որ հիշեցնելու համար, որ սա ճշմարտության համար պայքարը, սա ինչպես ասել եմ, երեկ եմ ասել, ավելին է, քան իշխանապոխությունը, սա արժեքների մասինը, մեր կյանքի փոփոխության մասինը, մեր ընկալումների մասինը, ես չեմ ուզում, որ փողոցներում քայլելիս լինելուց տեսնենք հազար տեսակի ու կերպի մարդիկ, որոնք իրենց ինքնության զգացումները կորցրել են, կամ չեն հասկանում, որ կորցրել են, չեն պատկերացնում, որ կորցրել են, ինքնադրսևորում այլ կերպ են իրենք հայտնում, և այս արժեքների փոփոխություն, երբ ես ասում եմ, գլխիվայր շուրթ տալու մեր կյանքին, այն ամենախորքերում կամ արդեն ամենաերեսներում հայտնված այն ցավալի երևույթները, որոնք փչացնում են մեր կյանքը, մեզ դարձնում են իրար թշնամի, դարձնում են անվստահելի, դարձնում են կասկածամիտ մեկը մյուսի հանդեպ, և միշտ ասել եմ, 3 հոգի, 4 հոգի չկա մեր մեջ, որ միմյանց կողքի կանգնենք ու իրար չկասկացենք ու հանկարծ ամբողջությամբ կարողանանք միմյանց վստահել։ Այս իշխանությունները հայրենիքի նկատմամբ ինչ արավիրք, որ գործել են,
դա զուգադրված է այն հոգևոր բարոյական արժեքների մեջ իրենց ներդրած այն ամբողջ քայքայման գործընթացը անկումի, որը շահկապված է, անքակտելի է մեր հայրենիքի կորուստի հետ։ Տեսեք այս բուրը երկերեսանիություն է սա, այս բուրակը ինչ է կոչվում, Արցախ բուրակ, չէ, այո, բա ինչի համար Արցախ բուրակ, երբ որ Արցախ չկա, այս պահին գոնե, սա երկերեսանիություն, վստահ եմ ըստեղ բերում են ծաղկե պսակ են դնում, գլուխ են խոնարում, չգիտեմ ինչ են անում, սա կեղծավորությունը, երկերեսանություն, իրապես, կամ մեր տղաների նկարների կամ ուժի, հիշատակի առջև, հուշարձանի առջև գնում կանգնում, ես տեսել եմ այդ մարդկանց, ընդ որում ճարպակալած աչքերով, գլուխ են խոնարում, հաջորդ Վարկյանի մոռանում, թե ինչի համար էր այդ բոլորը, ինչի համար են այս բուրակի անուն Արցախ դրել, ինչի համար է այն լոգոն ընդեղ փակցված, ինչու, մեր տատիկ պապիկը ինչու են նայում դեդո բաբոն, բայց ինչ իմաստ ունի, եթե դուք մեծ իմաստով իշխանավորներ են կամ ինչ են, եթե դուք մեծ իմաստով չեք հավատում այդ արժեքներին, ինչ իմաստ ունի մնացած բոլորը, դուք չեք հավատում, չեն հավատում այս մարդիկ, այս մարդիկ մեկ հավատք ունեն, դա փողն է, փող, շատ փող, հեշտ փող, դյուրին հասանելի փող, եւ ինչ անեն այդ փողը, ծառայեցնեն իրենց քմահաճույքներին եւ նպատակներին, մարդկանց ռեպրեսիաների, հալածանքների ենթարկեն, ուսուցիչներին լրացնեն, դասախոսներին փորձեն լրացնել, բոլորին անխտիր, գործարարներին, հանկարծ մեկը սխալվի բարև տայ շարժման մեջ մեկից, ինչ չեմ ասում դեռ, հաջորդ օրը տանն են, վստահ եմ Վանաձորում էլ է նույնը, ամեն տեղ էլ նույնն է, մենք այս հայրենիքն ենք ուզել ունենալ, մենք այսպիսի պետություն ենք ուզել ունենալ, անխնա վերաբերմունքը հատկապես մեր արցախցիների նկատմամբ, օր չկա, որ ինչ-որ ձևով, որևէ կերպով ճնշում չփորձեմ բանացնել, երկու երեսով է դա, երկու ասպեկտով, առաջինը փորձում են հազար մի ճանապարհով իրավական ինչ-որ բանկ, ում վրա գտնեք իրավական խնդիր, նրանց վրա, որոնց տունը կտրել եք ձեռներից, ավիրել եք ուղակի, երկիրը բնաջնջել եք բարի բուն իմաստով, մարդկանց հայրենազրկել, տնազրկել եք, այո ես դուք եք արել, Հայաստանի իշխանություն և ստախոս ղեկավար, դուք եք արել, դուք, ոչ մեկի մի մեղադրեք դրա համար, դուք չուզեիք չեր լինի։ Այո, չուզեին չեր լինի, անկախ նրանից, ադրբեջանցին ինչ արեց, թուրքի ինչ արեց, ռուսի ինչ արեց, ամերիկացին ինչ արեց, եվրոպացին ինչ արեց, կապ չունի, դուք չուզեիք չեր լինի, անկարելի է, որ լիներ, և այսօր էլ այդ մարդկանց, որ հայրենազրկել, բնազրկել եք, այսօր էլ Հայաստանում են այդ ճնշումները բանեցվում, երեք Սամվել Շահրամանյանի, Արցախի նախագահի հանդեպ ինչ-որ բաներ էին անում, դրանից դուրս լայն իմաստով մեր ժողովրդին օր է շարժման հետ որևէ ձևով կամ կապ էլ չի ունեցել, անպայմանորեն ճնշում են, ձեր ասում են ձեզ հյուրի պես պահեք, սա չեմ մոռանա ես, գնացել եք այդ մարդկանց հյուրընկալություններ եք վայելել, կերել եք, խմել եք, ամենավերջին աստիճանի, գլուխ եք գովացել, ուրիշների կերտացի հաշվին դուք գլուխ եք գովացել, այսօրվա իշխանություն և նրա վախկոտ և ստախոս ղեկավար, դուք գլուխ եք գովացել, առավոտից գիշեր ուրիշների ստեղծացի և կյանքի հաշվին, և հիմա այդ նույն մարդկանց հալացում եք բարձ բուն իմաստով,
մեքենաների պատրվակով, տները մտնելու պատրվակով, վերջինը փող վերցնելու պատրվակով, որը հանրայինով ստեցին, հետո իբր թե հերքեցին։ Եվ նաև նա ժողովրդային իմաստով, տարածելու այդ բաժանորդ գծերը անցկացնելով, անընդհատ մարդկանց զզվացնելու աստիճան, որ թողնեն գնան երկրից, դա են ուզում անել։ Եվ այս շարժումը նաև հենց դրա մասին է, դա կանխելու մասին է, որ մեր միջև մեր հայրենակից լինելու, անկախ մեր ունեցած բոլոր տեսակի տարբերություններից, այստեղ բոլորդ մի գույնի հագուստ չեք հագել, անկախ մեր տարբերություններից, մենք իրավունք չունենք բաժանարար գծերով ու թշնամությամբ առաջնորդվել միմյանց նկատմամբ, չունենք, մենք պետք է քաղաքակիրթ խոսակցություն ունենանք, զրույց ունենանք մեզ հետ, ժողովուրդ ջան, ամեն ինչից ավելի է դա մեր կյանքի հիմքն է, հիմքը քանդվեց, մնացած ամեն ինչ փլվելու է, ինչպես այսօրը։ Եվ վանաձորն ու վանաձորցիները, լորացիները, իրենց պարզությամբ, դուք ձեր պարզությամբ, միամտությամբ, այսքան, այդքան էլ միամիտ չեք, բայց, միամիտ չեք, չէ՞, անձրևը դրսում չի գալիս, չէ՞, ասում եմ ոչ,